իրավական շաբաթ։ Անցնող տարվա կարևոր ու առանցքային դեպքերն ու օրենսդրական փոփոխությունները, իրավական շաբաթն ամփոփում է իրավական տարին։ 2014 թվականը սկսվեց հաղթանակով, ավարտվում է մեծ փոփոխությունների ակնկալիքներով։ Իրավական տարին հագեցած էր յուրաքանչյուր տեսանկյունից։ Փոփոխությունները արձանագրվեցին ինչպես գործադիր մարմնում, այնպես էլ դատական համակարգում։ Մեր հերթական թողարկումը նվիրված է անցնող տարվա կարևորագույն իրավական իրադարձություններին։ 2014 թվականը մեկնարկեց փաստաբանների համար կարևոր իրադարձությամբ։ Վերջապես հանգուցալուծվեց Փաստաբանների պալատի և Արդարադատության նախարարության միջև ծագած իրավական վեճը։ ԱՄԿ-ից նախագիծ Խոչընդոտ Փաստաբանների անկախությանը պատերազմ Փաստաբանների պալատի և Արդարադատության նախարարության միջև 2013 թվականի վերջերին այսպիսի վերնագրերը ողողված էր մամուլը։ Արդարադատության նախարարությունը շրջանառության մեջ էր դրել մի նախագիծ, որով փոփոխություններ և լրացումներ էին նախատեսվում երկու օրենքներում՝ պետական տուրքի մասին և փաստաբանության մասին ՀՀ օրենքներում։ Այս փոփոխությունների արդյունքում նախարարությունը պետք է վարեր փաստաբանների գրանցամատյան, փաստաբաններից գանձելով պետական տուրք։ Նախագծին դեմ արտահայտվեց փաստաբանական համայնք, այնքը շեշտելով, որ այս կերպ փաստաբանները կախման մեջ են ընկնելու պետական մարմնից։ Արդարադատության նախարարությունը հանձինեց այդ ժամանակվա նախարար Հրայր Թովմասյանի 2014 թվականի հունվարին շրջանառությունից հանեց վիճահարույց օրենսդրական նախագիծը։ 2014 թվականի ապրիլի 2-ին Սահմանադրական դատարանը կայացրեց մի որոշում, որը հետագայում մեծ ազդեցություն գործեց Հայաստանի իրավական, ինչու՞ չէ նաև քաղաքական կյանքի վրա։ Ամիսներ տևած պայքար, հազարավոր բողոքներ ու դիմումներ, դեբատներ ազգային ժողովում։ 2010 թվականին ընդունված կուտակային կենսաթոշակների մասին օրենքը քաղաքացիներին ոտքի կանգնեցրեց 2013 թվականին։ Բողոքի ցույցերն ու դեբատները կազմակերպում էր դեմ քաղաքացիական նախաձեռնությունը։ 2014 թվականի հունվարի 1-ից օրենքն ուժի մեջ մտավ։ Սակայն ապրիլի 2-ին Սահմանադրական դատարանը հակաս Սահմանադրական ճանաչեց օրենքի վիճահարույց դրույթները։ Սահմանադրական դատարան հայցով դիմել էին խորհրդանական ոչ կոալիցիոն 4 ուժերը։ Որոշման հաջորդ օրը հանրապետական կուսակցության գործադիրի նիստում հրաժարական ներկայացրեց վարչապետ Տիգրան Սարգսյանը։ 2014 թվականը կարևոր էր վարորդների համար։ Անցնող տարում փոփոխության ենթարկվեցին երթևեկության կանոնների խախտման համար նախատեսված տուգանքների չափերը։ 2014 թվականի հուլիսի 26-ից ուժի մեջ մտավ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքը։ Օրինակ, լույսացույցին կից կանգիկից պահանջը չկատարող վարորդները նախկին 10,000 դրամի փոխարեն կտուգանվեն 5,000 դրամով։ Հետիոտնային անցման վրա կայանելու համար տուգանքը 20,000-ի փոխարեն 15,000 դրամ է։ Տրանսպորտային միջոցում ծխելու համար վարորդը ներկայումս պետք է տուգանվի 5000 դրամի չափով 20000-ի փոխարեն։ Միաժամանակ մեքենան վարելիս հեռախոսակապից օգտվող վարորդները նախքին 3000 դրամի փոխարեն կտուգանվեն 5000 դրամով։ Սխալ կայանելու եւ էվակուատորով տարահանվելու դեպքում տուգանքը երկու անգամ ավելին է 40000 դրամ։ Փոփոխվել են նաեւ արագության գերազանցման մասին տուգանքները։ Հուլիսի 26-ին ուժի մեջ մտած օրենքով տուգանված վարորդի կողմից 30 օրվա ընթացքում տուգանքը չվճարելը կհանգեցնի դրա ավելացմանը 25%-ով, իսկ 60 օրվա ընթացքում վճարել է 50%-ով, նախկին հնգապատկման փոխարեն։ Կոռուպցիայի դեմ պայքարի կարևորագույն փաստաթղթերից մեկը 2015-ից 2018 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության նախագիծն է։ 2014 թվականին կառավարությունը մեկնարկեց և շարունակում է այս նախագծի շուրջ աշխատանքները։ Թեև Արդարադատության նախարարությունից վստահեցնում են, որ այն ընդնանում է թափանցիկ և համաձայնեցված հասարակական սեկտորի հետ, սակայն միայն այն փաստը, որ առ այսօր հասարակական կազմակերպությունների ընդհանրը մի առաջարկ ընդունվել, վկայում է հակառակի մասին։ 2014 թվականի ապրիլի 10-ին առանց հասարակական սեկտորի հետ համաձայնեցման կառավարությունը հաստատեց հանրային կառավարման համակարգում կոռուպցիայի դեմ պայքարի հայեցակարգը։ Այս որոշման դեմ բողոքեցին մի շարք հասարակական կազմակերպություններ, որից հետո կառավարությունը որթեգրեց առավել թափանցիկ, բայց ոչ հաշվենկատ գործելավոչ։ Պատրաստվեց Հայաստանի 2015-2018 թվականի հակակոռուպցիոն ռազմավարության նախագիծը։ Ընտրվեցին 4 թիրախային ոլորտները՝ առողջապահության, կրթության, պետական եկամուտների հավաքագրման և ոստիկանության ծառայությունների մատուցման ոլորտները։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա, հասարակական կազմակերպությունը, Սյունիքի, Արարատի, Լոռու և Շիրակի մարզերում, ինչպես նաև Երևանում կազմակերպեց նախագծի հանրային քննարկումները։ Բոլոր հանդիպումներին շահգրգիռ կողմերը առաջարկեցին նախագծում ընդգրկել նաև սոցիալական ոլորտը, ինչպես նաև քայլեր ձեռնարկել Հայաստանում անկախ մասնագիտական բազմաֆունկցիոնալ հակակոռուպցիոն մարմնի ստեղծման և ապօրինի հարստացումը քրեականացնելու ուղղությամբ, թեև արդեն լրացել են ռազմավարության
նախարարությունը հաստատելու ժամկետները, սակայն առ այսօր արդարադատության նախարարությունը ոչ միայն հաշվի չի առել ՀԿ-ների կողմից ներկայացված 3 տասնյակից ավելի առաջարկությունները, այլև ավելին, ռազմավարության միջոցառումների ծրագրում բացասական փոփոխության է ենթարկել նաև այն կետը, որը արձանագրում էր ապօրինի հարստացման համար քրեական կամ վարչական պատասխանատվության սահմանման նպատակահարմարության վերաբերյալ առաջարկության ներկայացումը։ Ինչպես նաև երկարատև քննարկումներից հետո կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի կազմում չի ընդլայնվել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացվածությունը։ Արդյունքում ստացվում է, որ Հայաստանի 2015-2018 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության նախագծում և միջոցառումների ծրագրում իրականում դրական փոփոխություններ չեն կատարվել, և քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հետ քննարկումներն ավելի շատ կրել են ձևական բնույթ, որոշումների ընդունման գործընթացում չապահովելով քաղաքացիական հասարակության իրական մասնակցային գործընթացը։ Անցնող տարին կարևոր էր նաև հակակոռուպցիոն կոալիցիայի հիմնադրմամբ։ 2014 թվականի նոյեմբերի 28-ն այս տեսանկյունից առանցքային նշանակություն ունի։ Մոտ 70 քաղաքացիական հասարակության կազմակերպություն Հայաստանում միավորվեցին մեկ ընդհանուր գաղափարի շուրջ՝ պայքարելու կոռուպցիայի դեմ։ 2014 թվականի նոյեմբերի 28-ին ստեղծվեց հակակոռուպցիոն կոալիցիան։ Կոալիցիայի նպատակն է բարձրացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կողմից կառավարության հակակոռուպցիոն բարեփոխումների նկատմամբ վերահսկողության արդյունավետությունը, նպաստել հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ մեխանիզմների ամրապնդմանը և զարգացմանը։ Կոալիցիայի ստեղծմամբ Հայաստանում նոր թափ կտրվի հակակոռուպցիոն պայքարին, նշում են նախաձեռնության հեղինակները։ Կոալիցիան նաև հանրային վերահսկողությունը իրականացնելու 2015-2018 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության և ծրագրի իրականացման նկատմամբ, հանդես գալով անկախ հաշվետվություններով, վերլուծություններով և դիրքորոշումներով։ Իրավական տարվա կարևորագույն իրադարձություններն այսքան էին։ 2015 թվականի մեր հաջորդ հաղորդաշարը կգտնեք կայքում հունվարի 17-ին։ Ահա այն ճանաչել իրավական շաբաթը ձեզ համար։ Շնորհավորում ենք ձեր ամանորն ու սուրբ ծնունդը։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք հաջորդ տարի։